Ըստ էության այս ամբողջ շարժումը, հակասությունը, հակամարտությունը սկսվեց այն պահից, երբ հայ առաքելական եկեղեցու իշխանությունը ընդգրկվեց Հայաստանի դեմ մղվող հիբրիդային պայքարում։ Սա է խնդիրը։ Բացարձակապես կապ չունի ով է կուսակրոն, ով կուսակրոն չի, ով ինչով է զբաղվել իր կյանքում բացի հոգևոր ծառայությունից։ Երբ եկեղեցին դուրս եկավ պետության, ոչ թե իշխանության, այլ պետության, եկեղեցին դուրս եկավ պետության, ժողովրդի ու հանրագումարում ինքը իր դեմ, սկսվեց այս ամեն ինչը։ Հիմա դուք ասում եք, ողջունում եք կուսակցական եւ այլ եւ այլ եւ այլն։ Այս շրջագծում է, նույն այս շրջագծում է, որովհետեւ այս պահին, եթե վերցնենք, ամբողջ հասարակությունը բաժանված է երկու մասի։ Երկու մասի՝ փոքրամասնություն, մեծամասնություն, գուբերնիստներ, անկախականներ։ Ըստ այդ ջրբաժանի գուբերնիստները հավաքված են, համախմբված են, ոչ միայն հավաքված են, համախմբված են մի թևում, մի խրամատում, անկախականները մեկ այլ խրամատում։ Գուբերնիստների մեջ է նաև եկեղեցու վերնախավը։ Դե ֆակտո։ Դե ֆակտո։